Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 47. Քեսքիե, վիոլե, ի՞նչն է մանուշակագույն, լը վիոլե է վիոլե, մանուշակը մանուշակագույն է. Քեսքիե գրի, ի՞նչն է մոխրագույն, լը լու է գրի, գայլը մոխրագույն է. Քեսքիե բլո, ի՞նչն է կապույտ, լը սիել է բլո, երկինքը կապույտ է. Քեսքի է պտի, ի՞նչն է փոքրիկ, լասուղի է պտիտ, մկնիկը փոքրիկ է. Քեսքի է լոնգ, ի՞նչն է երկար, լաղեգլը է լոնգ, կանոնը երկար է. Քեսքի է բլան, ի՞նչն է սպիտակ, լֆլող է բլան, ծաղիկը սպիտակ է. Քեսքի է նուաղ, ի՞նչն է սև, լկխեյոն է նուաղ, մատիտը սև է. Քեսքի է ղոն, ի՞նչն է կլոր, լաբալ է ղոնդ, գնդակը կլոր է. Քեսքի է գրան, ի՞նչն է մեծ, լապուպե է գրանդ, տիկնիկը մեծ է. Քեսքի է վեղ, ի՞նչն է կանաչ, լավուեհ է վերդ, տերևը կանաչ է. Քեսքի է ժոն, ի՞նչն է դեղին, լապուախ է ժոն, տանձը դեղին է. Քեսքի է կուղթ, ի՞նչն է կարճ, լաղեգլը է կուղթ, կանոնը կարճ է. Քեսքի է ռուժ, ի՞նչն է կարմիր, լապոմ է ռուժ, խնձորը կարմիր է. Քեսքի է ռոզ, ի՞նչն է վարդագույն, լաֆլող է ռոզ, ծաղիկը վարդագույն է. Նոթխը ֆերմ, մեր ֆերման. Նոթխը ֆերմ է գրանդ է ժոլի, մեր ֆերման մեծ է և գեղեցիկ. Dans la ferme il y a beaucoup d'animaux domestiques. Ֆերմայում կան շատ ընտանի կենդանիներ. Voici la chèvre. Ահա այծը. Elle est toute blanche. Այն ամբողջովին սպիտակ է. Et ça, c'est notre chien fidèle. Իսկ սա մեր շուն ֆիդելն է. Il est tout noir. Այն ամբողջությամբ սև է. Il est joli. Այն գեղեցիկ է. Il est mon bon ami. Նա իմ լավ ընկերն է. Voici le chat Minet. Ահա Minet կատուն. Il joue avec Fidèle. Նա խաղում է Fidèle-ի հետ. Dans la ferme, il y a aussi un beau cheval brun et deux vaches. Ֆերմայում կան նաև մի գեղեցիկ շագանակագույն ձի և կովեր. Et les oiseaux. Եվ թռչուններ. Voici les oies et les canards. Ահա բադերը և սագերը. Je compte les poules et les poulettes. Ես հաշվում եմ հավերին և ճուտիկներին. 1 2 3 4 5 1 2 3 4 5 Il y a 5 poules et 15 poulettes. Կա 5 հավ և 15 ճուտիկներ. Ըն ժոլիկոկ սփխոմեն դան լ ժարդեն. Մի գեղեցիկ ակաղաղ զբոսնում է պարտեզում. Il est rouge et jaune. Նա կարմիր և դեղին է. Le matin le coq crie et réveille toute la famille. Առավոտյան ակաղաղը կանչում է և արթնացնում ամբողջ ընտանիքին. Comment est la ferme? Ինչպիսին է ֆերման? Qu'est-ce qu'il y a dans la ferme? Ինչ կա ֆերմայում? Comment s'appelle le chien? Ինչպես է շան անունը? Combien de poules et de poulets il y a dans la ferme? Քանի հավ և ճուտիկ կա ֆերմայում? Que fait le coq? Ինչ է անում ակաղաղը? Վարժություն 1. Devine. 1 2 3 trouve-moi. 1 2 3 գտիր ինձ. 4 5 6 cherche une lettre dans la cerise. 4 5 6 գտիր մի տառ կերաս բառում. 7 8 9 quelques lettres dans le mot œuf. 7 8 9 մի քանի տառ ձու բառում. 10 11 12 encore une lettre dans le mot rousse. 10 11 12 եւս մեկ բառ աղբյուր բառում. Et puis dire que je suis. Իսկ հիմա ասա, թե ով եմ ես։ Վարժություն 3. Վարժություն 2. Trouve six mots. Écris les mots dans ton cahier.
Գտիր 6 բառ, գրիր դրանք քո տետրում։ Պարզություն 3. Նոմ լեմո, անվանիր բառերը։ Մետ սեմո դան լողդղը ալֆաբետիկ։ Այդ բառերը դիր այբենական կարգով։ Ֆուեյ, տերև, ուազո, թրջուն, ժուպ, կիսաշրջազգեստ, բոնբոն, կոնֆետ, շապո, գլխարկ։ Սելետխը էքսպրիմ, լմեմ սոն, այս տարերն արտահայտում են նույն հնչյունը։ Դիքը էսը սոն, ասա, որն է այդ հնչյունը։ Դիլեմո ավեք սսոն, ասա բարեր այդ հնչյունով։ Լի էգրի լեմո սյիվան, կարդա և գրիր հետևյալ բարերը։ Յուն վեստ, վերնաշապիկ, ըն սոլդա, զինվոր, յուն լսոն, դաս, ընգախսոն, տղա, յուն ռեկրեասիոն, դասամիջոց, ատանսիոն, ուշադրություն, յուն կլաս, դաս։